Alo, Paun Cernamorian, despume? Paun Cernamorian, nach Kuzenai Aradar Naik, Espahin, Inchirabijagent, Hanur Israelu, Yev Inchpesek, Tesnum Hetagan, Hashvearnelo, Vol Hamasa, Haitale, Vol Varur, Pat Tasirekin, Hamasharain, Reagan, Jartira Ganasnel, Ambok Jasharov, Mek Inchpese, Israel, Inchpese, Narhazaya Kreanere, Patrastum, Dimagael, Aspes Kochvats, Operatiain. Տեսեք, այս պահին քիչ առաջ ավարտվեց ամնի պետ քարտուղար Բլինքենի և Իսրայելի վարչապետ Նեթանյահուի համատեղ մամուլի ասուլիսը և սա ևս մեկ անգամ ապացուցեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները որպես հզոր թաշնակից կանգնած է Իսրայելի թիկունքին։ Նման հայտարարությունները պարբերաբար լսում ենք թե Համասի Իրանից, թե Հեզբոլահի վերանից, թե Իրանի այաթոլաների ռեժիմի վերանից, այսինքն սա Իսրայելի համար որևէ նորություն չի։ Իսրայել պետության ստեղծումից հետո, երբ որ հատկապես Իրանում այաթոլաների ռեժիմը Իրանի հեղափոխությունից հետո հաստատվեց, անընդհատ նույնն է, ինչպես են նրանք ոչնչացնելու Իսրայելը, ջնջելու երկը երեսից, այս երկը շատ ենք լսել։ Հատկապես ես Իսրայելի անունից եմ ասում, որովհետև նույնն է հայ ժողովն ասում, ես կտարությունը ամենուր նույն թե ինչպես են ընջելու, ոչինչ հասնելու, նկատում ցեղապանելու և այլն և այլն, որևէ մեկ անգամ ինչ-որ մեկ նախադասություն բարի կամ ինչ-որ մեկ նախադասություն համատեղ բարեկամության, ինչ-որ երկխոսության կոչերի նման կոչեր երբևէ այս մարդկանց բերանից չհնչեց այս տասնյակ տարիների ընթացքում։ Անշուշտ երկրորդ թիմը կներ, երկրորդ արդեն ավիաակիրն է մոտենում, շուտով մոտենալու է Իսրայելի ապերին, այսինքն այնպիսի հզոր ներկայություն է այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները ունենալու Իսրայելի ապին, որ չգիտեմ մարդ ինչ աստիճանի պետք է խնդիր ունենա, որ իր բանականության հետ որ համարձակվի, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների նման խոշոր երկու ավիակիրների իր ողջ հարակից, գիտեք, համակարգերով և անվտանգության համակարգերով և հածանավերով և սուզանավերով և զինվորներով բանականության այդ խնդիր պետք է ունենան, որ ասենք կարողանան հանդգնել նման մարտահրավերներին իրենց ունեցած շատ կասկածելի հնարավորություններով ուրեմն պատասխանել։ Սա առաջին է։ Երկրորդը, այս պահին արդեն առավոտյան հայտնի դարձավ, որ ստեղծվել է համերաշխության կառավարություն, որի մեջ մտել է նաև ընդդիմադիր Գանցը իր կուսակցականների հետ, գիտեք, որ Բենի Գանցը նա պաշտպանության նախարար է եղել է Իսրայելում, ուրեմն նաև գլխավոր շտաբի պետ, եղել է զորքերի հրամանատար, այսինքն Նատանյահուն և երեք նախկին և ներկայիս պաշտպանության նախարարներ և բանակի գեներալներ ստեղծել են այսպես առանձին փակաբինետ, բացի ասենք համերաշխության կառավարությունից, բացի Յայիր Լապիդից, նաև ասենք Մախանե Հայիուդին հրեական ճամբարը, Մախանե Մամլախտին ներկություն, ահա, իրենց մտել են այս կուսակցության մեջ, այս կառավարության մեջ և համերաշխությամբ փորձում են հաղթել պատերազմը։ Պարոն Չորնամորյան, այսինքն ըստ ձեզ այդ Համասի հայտարարությունը ուրբաթ 13 հայտարարել համաշխարհային հրեական ջարդ, դա ընդամենը ուղղակի հայտարարությունների մակարդակում է, հաշվի առնելով այն դիմադրությունը, որի մասին դուք խոսեցիք։ Հա, ես չգիտեմ, թե Հեզբոլահը ինչպիսի պլաններ ունի, ինչ ծրագրեր ունի, բայց Իսրայելը վստահ է, որ ունի տեղեկությունը և Հեզբոլահի գործողություններից և հետագա անելիքներից և բավական տեղեկացված է, այսօր հաղորդում են, որ Իսրայելը նույնիսկ Սիրիայի տարածքին է խփել որոշ դիրքերի, որոնք որ ասենք գուցե նաև զենք են տեղափոխում Հեզբոլահի համար, այսինքն այս տարիների ընթացքում ցանկացած փորձ, որպեսզի Հեզբոլահը հերթերներ ստանա Իրանից, միշտ հարվածներն հասցվել Իսրայելի ուժի կողմից, ճիշտ է, երբ որ վերցնում ես, երկրի տարածքի սուվերենության նկատմամբ
բացարձակ ասենք խախտում է, հա, երկու Իսրայելը խախտելով երկու պետության սահման Լիբանան եւ Սիրիայի հարվածային հասցում հենց սուբյեկտի, ասենք իր սուբյեկտայինությունը ունեցող անկախ պետության ասենք 80-ականի վրայի հարձակում կամ ինչ որ տարածքները հետերահարում։ Ամենայն դեպս Իսրայելը միշտ իրեն պահել է նման ոճով, եթե իր ժողովրդի իր բնակչության համար վտանգ է սպառնում, անտեսելով բոլոր այդ միջազգային նորմերը, նա պաշտպանում է իր իրավունքները իր ժողովրդի այս երկրում լինելու փաստորեն հեռանկարը։ Այնպես որ ես լուրջ չեմ ընդունում այս, ես գիտեմ, որ վաղը շատ ծանր է լինելու, որոշակի լուրեր են սողոսկել նաև, այսինքն սոց ցանցեր և իսրայելյան լրատվամիջոցներ, որ վաղը հնարավոր ամբողջ օրը ռմբապաստարաններում մարդիկ անցկացնեն, հատկապես հարավում, և մեր համար է ծանր լինում, սակայն նմանատիպ լուրերն այնքան շատ են այս օրերին, որ որևէ մեկ լուրի մենք մեծ ուշադրություն չենք դարձնում, մի մոռացեք, որ 2021 թվականին մենք 51 օր ռմբահարումների տակ ենք, ուղղակի կախված է նրանից, թե որ ռազմական միավորն է քեզ ռմբահարում, ենթադրենք ջիհադա իսլամի, իսլամիստական այս ջիհադ կազմակերպությունը, սրանք ավելի թույլ են, քան Համասը, Համասը ավելի թույլ է, քան Հեզբոլահը, հասկանում եք։ Այսինքն նայած թե որ ուժի հրդիրահարության տա ես գտնվում, Հեզբոլահի հրդիրահարությունը ես 2006 թվականին եմ հիշում, ես այն ժամանակ պատերազմը սկսվելու ժամանակ Հայաստանում էի, անմիջապես հետ վերադարձա Իսրայել, որպեսզի այստեղ լուսաբանեմ, ինչ է տեղի ունենում հայկական համայնքում, ինչ է տեղի ունենում, այսինքն նույնիսկ եղել եմ Լիբանանի սահմանամեր շրջաններում և տեսել եմ Հեզբոլահի այդ բունկերները, թակստոցները, այդ հրթիռային մարտկոցները, որոնցով որ նրանք հրթիռահարում էին Իսրայելի տարածքները, այնպես որ սեփական աչքերով եմ տեսել այդ ամենը։ Եվ վերջին հարցը, պարոն Չեռնամորյան, ցամաքային հարձակում Գազայի տարածքում, եթե իրականացվի, ինչքանով կարող է Իսրայելը, հա, ցամաքային պատերազմ մղել, հաշվի առնելով ավերված քաղաքներ, ավերված շինություններ, այս իրավիճակում ցամաքային պատերազմում ինչպիսի շանսեր կարող ենք ունենալ։ Տեսեք, Իսրայելը անընդհատ ցանկություն չի ունեցել և շատ ծայրահեղ դեպքում է համաձայնվում ցամաքային օպերացիա անցկացնել Գազայում, որովհետև մեկ հարց է հեռվից, ասենք 20-30 կիլոմետր հեռավորության վրա ինքնաթիռից արձակել, ասենք ինչ-որ մի հրթիռ կամ հրեական այդ քեշտրշկրի հրետանիով վերացնել ինչ-որ մի մարդկոց կամ ինչ-որ մի հրետանային, այսենք մի կոնկրետ նշանակետ, այլ հարցը, երբ որ քո զինվորը անմիջապես մարտի է բռնվում քաղաքային մարտերում ահաբեկիչների հետ, քանի որ եւ Բայդենը եւ Նաթանյահուն այս Համասին հավասարեցնում են, նույն ժայն են դնում Իսլամական Հանրապետության ահաբեկիչների հետ, ուստի սրանց նպատակը, ինչպես հայտարարվում է, այս Դայշին ոչնչացնելն է, այս Իսլամական Հանրապետության զինյաններին ոչնչացնելը, որը նույնականացվում է Համասի հետ։ Տեսեք, ասում են այս օրերը Իսրայելյան, որ նույնիսկ այս Իսլամական Հանրապետության սև այդ դրոշն են գտել այդ ահաբեկիչների ձեռքում, որոնք որ ներթափանցել են Իսրայել, թե այսինքն թե երկերի են, ինչ չեմ կարող ասել, համենայն դեպս այդ դրոշները նրանց ձեռքում եղել, այսինքն հենց Իսրայելի սահմաններում արդեն կարելի ասել, որ սրանք են իրենց բույնը դրել, որը իհարկե շատ-շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ, տեսանք թե ինչպիսի ճարտ են կազմակերպել նրանք, սա Հոլոկոստից հետո ամենախոշոր փաստորեն հրեական ճարտն էր կազմակերպված։ Պարոն Չեռնամորյան, իսկ ինչ դերակատարում ունի այս ամենում Թուրքիան։ Թուրքիան, ինչպես միշտ անընդհատ ասում եմ, այս պխտոր ջրի մեջ ծուկ բռնող Էրդողանը միշտ ամեն քայլափոխին փորձում է դիվիդենդներ շահել, հիմա էլ բանակցություններ էր անում գերիներին իբր ազատելու համար, այսինքն այն գլխավոր, այն Հոլիվուդյան հերթական կինոյի գլխավոր դերերի
Դա այ դերն է ուզում միշտ իր վրա վերցնել, սակայն ինչպես տեսնում եք, ոչ մի արևմտյան պետություն եւ ոչ մի եւ ոչ Իսրայելը նամանավանդ այդպես չի ցանկանա Թուրքիայի դերի հզորացման այս տարածաշրջանում, այլ խոսում արաբական մյուս խաղացողներ, ինչպես են Եգիպտոսը, Հորդանանը եւ արաբական Էմիրությունները, Սաուդյան Արաբիան, չնայած ինչ էլ որ լինի, արաբները իրենց ներսում ունեն այդ ոչ բարյացական վերաբերմունքը Թուրքիայի նկատմամբ, որովհետև մի մոռացեք, այս ամբողջ տարածաշրջանը մինչև 1900-ական թվականների սկիզբը բրիտանական մանդատի այստեղ առաջին համաշխարհային պատերազմից հետո հաստատվում է, այս տարածքները 300 տարուց ավելի եղել են թուրքական նպատակության տակ, ու երբեմնի ծաղկող Իսրայելը իր անտառներով եւ դաշտերով դարձել ուղղակի անապատ, որովհետեւ ամբողջությամբ ոչինչ չասվել է ծածկույթը իրենց ոչխարներին կերակրելու համար, Իսրայելը երբ որ ստեղծեց առաջին կորցը, անտառները վերականգնում էր այդ 300 տարին ընթացքում, ամբողջությամբ բուսած ազգը վերածվել էր եւ անապատ էր վերածվել երկիրը։ Այնպես որ չեմ կարծում, որ Թուրքիան ինչ-որ հիմա Թուրքիային կթողնի Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ այս տարածաշրջանում փորձի ինչ-որ իր սեփական շահերը առաջ տանել։ Այո, միշտ էլ հանդես եկել են արաբ եղբայրների կողքին, բարել են հրեական դրոշները, բայց միևնույն ժամանակ իրենց տանկերը ուղարկել են Իսրայել, որպեսզի Իսրայելը վերանորոգի իրենց տանկերը նոր տեխնոլոգիաներ ներով համալրի, այսինքն մի կողմից, երբ որ նայում ես իրար ինչ ասես, չեն ասում, հատկապես մարմար այդ դեպքից հետո, այնից հետո նույնիսկ տրամաշրջանառությունը Թուրքիայի Իսրայելի միջև ավելացավ, հասկանում եք, դիվանագիտական հարաբերություններ չկա, բայց տնտեսական հարաբերություններ գնալով էլ ավելի են զարգանում, ընդհանրենք այդ պահին։ Մայր դիվանագիտական հարաբերությունները անցյալ տարի արդեն վերականգնել են, այնպես որ որևէ խնդիր չկա նրանց մեջ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Չեռնամորյան, շնորհակալ եմ այս ծանր իրավիճակում ժամանակ գտնելու եւ մեր հարցերին պատասխանելու համար, շնորհակալ եմ շատ, լավ եղեք, ստեղ չեմ։